Խոսքի սերնագիրը այսպեսին է՝ մի երկմտիր։ Երկայիս արտահայտությունը վերցրել է Մատթեոսի ավետարանի 14-րդ գրքի 31 համարում, եւ որ Պետրոսը հավատքով ջրի վրայով քայլեց եւ ջրի ալիքների նայելով երկմտեց։ Անհավատություն արեց, դերը ասեց նրան՝ մի երկմտիր մի երկմտիր այլ հավատա թերահավատություն միあら մի, <coughs> մի երկմտիր այսինքն հոմանիշն է հավատատ հավատա, հավատացում միչև խոսքիս ա, բուն մտքին անցնելը նախ հիշենցնեմ ձեզ այն հատվածները հավատքին վերաբերող որ ռոմացիստ համակոմ խոսում է 10-րդ գլխի 17 համարում որմիացի սնամակի 10-րդ գլուխ 17-ի համարում որտեղից է հավատքը հիմքն ավատքի որ ներկայացնում է այս համարում գարտամ ուրեմն հավատքը լսելուց է եւ լսելը աստծո խոսքից կարճ նախադասություն, բայց մեծ բովանդակություն ունեցող հավատքի հիմքը աստծո խոսքն է Եվ շեշտվում է Աստո խոսքից, ոչ մարդկային դրամաբանությունից, ոչ երևույթներից, ոչ զգացումներից հավatք, որ Աստո խոսքի վրա է հիմնված։ Սա հիշեցրեցի ձեզ նաև օրինակ բերեմ, սա իմ ես ասեմ ին վրա եմ օրինակ բերում, ունեմ այն խոսքը, խոստումը, խոսքը տiroջ կովանեսի ավիտարանի 3:16-ը, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ, որ ամեն նրան հավատացողը չկորչի, չկոր այլ ավիտենական կյանք ունենա։ Աստու խոսքը ինձ հայտնում է, որ Աստված իր միածին որդին է տվել մեզ համար, զոհ, որ նրան որթուն հավատացողը չկորչի։ չկոր չկոր Արժանանա հավիտենական կյանք ունենալու փրկություն ունենա։ Այս խոսքին հավատալով՝ parze, որ ունեմ փրկություն, սրտումս ու սփոհում եմ այս խոսք, ապրում եմ այս խոսքով, բայց աշակերտություն դարձré կայքար եկյանքի մեջ, որ մարդը ընկնի երկմտության մեջ, դժվարությունների մեջ, ինչպես որ նման են այդ դժվարությունները, երևույթները, որը մարդun տանում են երկմտության մեջ ընկնելու, ինչպես ծովի ալիքները, որ Պետրոսը քայլում էր ջրի վրայով, ալիքներին նայելով, հավատքով սկսել էր քայլել, բայց սկսեց սուզվել։ Այսինքն, մարդ, որ հավատում էր ծիրոճը, Տերն ասեց եւ հավատաց ծիրոճ խոսքին, Տերն ասեց քայլիր եւ նա քայլեց, սակայն ընթացքում սուզվում էր ջրի մեջ։ Ահա այսպիսի փորձություներ մեր կյանքում հանդիպում են մեզ, որ ուզում է, այսինքն հակարակորտը կամ չար մարտիկ, որ հակարակորտից գցուց է դրթված են մարթու վրա ազդrun, որ մարթուն երկմտից երկ են գցել, գցել չարն եմ մտքեր տալիս մարթուն, տարբեր փորձությունների իրավիճակների մեջ գցելով մարթը հավատքից շեղվի։ Մի, ասենց ասեմ, հաստատում է հրոմացի սնամակում 10-ով գխում այս հավատքը, որ տեսեք Քրիստոսի հանդեպ ունեցող հավատքը, որ եսունեմ, ինչպես ասաց Հովանեսի Ավետարան 3-ի 16-ը, սա բոլոր հավատացաների պետք է հիշեն։ Սա շատ կարևոր խոսք է։ Սա մի ոսկի համար է, մարդը պետք է անգիր հիշի, աս, աստված այնպես իրծ աշխարհը, որ իր մեացին worth-ին տվեց, որ ամեն նրան հավատացողը չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Խոսք, որ հավատալով այս հավատք ունենալով իր սրտում մարդը ապրում է չի կորչելու կորչելու արժան է բայց չի կորչելու մեղքերի թողություն եւ օրհնություն է ստանում ռոմացիս նամակում ավելի կարծես այդ հավատալու խայլերը բացածրի 10-րդ գլխի 8-րդ համարից կարթա մինչեւ 12 համարը ասում է մոտիգ է քեզ խոսքը քո վերանում եւ քո սրտում այսինքն հավատքի խոսքը որ մենք քարոզում ենք այսինքն աստծո խոսքը քո վերանում քո սրտում դու լսելես քո սրտում կա որովհետեւ եթե վերանովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս թե աստված հարություն տվավ նրան մեռելներից կապրես քանզի սրտով հավատում ենք արթանալու համար եւ վերանով դավանում ենք փրկվելու համար որովհետեւ գիրքն ասում է Ամեն ով որ հավատա, նրան չի ամաչի, որովհետև խտրություն չկա հերյայի եւ հույնի միջեւ։ որովհետև նույն Տերը, ամենի Տերն է, առատ ամենի համար, որ կանչում են նրա, որ կանչում են նրան։ Իսկ ինքնին, եթե ես հավատում եմ Հիսուս Քրիստոսին եւ այն խոստմանը, որ յե Աստված տվել է իր միածին ворթին, եւ ես հավատքով ընդունել եմ Ընտունել եմ, որ նամեռավ եւ հալություն առավ, իմ ամբողջ ճարտուցելը հաճույք էլ ես ամոթով չեմ մնալու։ Ապրելու եմ Քրիստոսի չերկրաչարանքների հաշվին ապրելու եմ, այս հավատքին սրտում պիտի հաստատուն լինի։ Իհարկե կլինեն դժվարություններ, որոշ դժվարություններից իմ կխոսեմ, եւ պետք է ամեն մեծը սա մտածի, անկախ ազգությունից, անկախ սեռից, ասում է շնորված է այս բարիքը առատ ամենքի համար, որ կանչում են նրան։ Ուրեմն բոլոր հավատացողները առանց երկմտության պետք է ապրկության իրենց հավատքը Հիսուս Քրիստոսով հաստատուն ունենան։ Եղել են դեպքեր, որ հավատացյալ մարդը Հիսուս Քրիստոսին հավատալով՝ Տեր ընդունած լինելով, հանդիպել է, որ ինչ որ անձանս, որոնք խոսում են այսպես, Դիտեք, ինչ մեծ հավատք ունեմ, ինչ հզոր հավատք ունեմ։ Ինչ հարցի շուրջ աղոտք եմ անում, Տերը խոսում է ինձ հետ։ Խոսում է, հայտնում է, այս heart-ը աղոտկարեց ինչ որ մի հոգով Տերը հայտնեց, կպատասխանեմ։ Այս մի heart-ի շուրջ աղոտկարեց Տերը հայտնեց, խոսեց, միտք տվեց, կամ սրտումս ինչ որ երջանկություն ապրեցի, զգացումներ ապրեցի, հասկացա, որ Տերը պատասխանելու է։ Ուշադրություն դարձրեք։ Մարթը լսում է, եւ Հիսուս Քրիստոսին հավատալով Աստուծո խոսքով, հավատ ճանաչելով Քրիստոսին հավատալով, որ փրկության հավat կունի, ընկնում է երկմտության մեջ։ Մարթը մտածում է՝ բայց ինչի՞ Աստված ինձ հետ այդպես չի խոսում։ Սա հարցակում է իրականում։ Հարցակում է, որ սուրբ գրային Աստուծո խոսքի վրա հաստատված հավատքը գողանան մարթը ընկնի կասկածների մեջ այնս սուրբ հավատքը աստծո խոսքի վրա որուներ կասկածի տեսնելով դիմացին ավելի կարծես թե ավելի զորավոր հավատացյալ լինույն իսկ մտածում է մարդը ես երևի թե եսքի հավատացյալ եմ չեմ ես է գիտեի բրկված եմ հավատում եմ աստծուն մի անգամ աստված այսպես չխոսեց ոնց այս որ այս մարդը որ պատմում է ոնց է ամենաղոտքին աստված միտք տալիս խոսում երջանկություն ապրում զգացումներ ունենում դրանք ե հիշմարի դիմքեր չեն։ Ինչ է դառնում, որ այդ այդպես խոսողի հավատքը ոչ թե Աստծո խոսքի վրա է, այլ իր զգացումների, իզ ապրումների, սпасումը ինչ որ միտք գա, նոր հավատը Աստված լսում է իրեն թե ինչ է։ Իսկ հավատացան մարդը Աստծո խոստումն ունենալով, ինչպես parz asetsi, ես հավատում եմ այն խոսքին, որ ասում է Աստված իր ворթին տվեց։ Բան ի՞նչ է պահանջվում ինձանից։ Ո՞վ որ հավատա չի կորչի այլ ավիտենական կյանք կունենա։ Ես ինձ տեսնում եմ, որ անկեղծությամբ հավատում եմ, որ Տուն Աստծո, ընդունել եմ ինձ ծեր ու փրկիչ, եւ ինչպես նաեւ բրոմացիս նամակում ասում է, որ նրան հավատացողը չի ամաչի, ամոթով չի մնալու։ Ես ինչու պիտի այդ հավատքս մի կողմ դնեմ։ Ես Աստծո հոսքով եմ տեսնում ինձ հավատացող իսկ այս մարդը որ ինչ որ բաներ է ըկայում իր հավատքի հիմքը, իր զգացումներն է, իր ապրումներն է, ոգեշնչումներն են, որոնք Աստծո խոսք չեն։ Եթե այսպես ասենք, տեսեք, ես հավատացի Քրիստոսին, եթե մի սխալ ունեի, խոստովանեցի, խաղություն ունեցա։ Հավատացի, որ ունեմ մեղքերի թողություն։ Գուցե դրանից էլ ուրախություն էլ զգամ, ապրեմ, խաղություն էլ ապրեմ, բայց աշխարհություն դարձրեք։ Հավատալուս հիմքը սա էր, որ Աստված իր Որդին էր տվել։ Ես էլ ընդունելով Որդուն, որ ինձ մեղքերի համար թողություն եմ ստանում Որդու չարչարանքների հաշվին, խաղություն եմ ունենում։ Աստող հոսքով ունեցա բրկության հավատքս հաստատուն, խաղություն։ Հետո նոր գուցե ուրախությունս զգամ, Ապրեմ այդ ուրախությունը։ Կողքուս այդ ուրախությունը չափրեմ էլ, բայց հաստատում գիտեմ, գրված է, խոսքն ասում է, որ Քրիստոսով ունեմ մեղքերի թողություն, ունեմ փրկություն, չեմ կորչելու։ Ինչ է նշանակում, չի կորչի, չի դատապարտվի։ Ուրեմն այս խոսքով ես ապրում եմ։ Բայց եթե սպասում եմ, տեստեմ երբ եմ ունենալու զգացում այդ ուրախությունը երբ պիտի zgամ, էս մարդն ասում է ամեն աղոտքից հետո էս ուրախությունըm zgում, ինչ որ ապրումներ եմ ունենում, այդ ապրումը ես չունեցան գնում եմ մարդի երկմտության մեջ։ Կարող եմ ես երբեքված չեմ, ինչու ես ուրախություն չեմ zgում։ այդպես չի, ժողովուրդ։ Մեր հավատքը zgացումների վրա չի։ Այլ ասո խոսքի վրա է։ Այս ցած մունքները Աստծո խոսքին հավատալուց հետո գլինի թե չի լինի, քո հավատքը չպետք է տատանվի, չպետք է փոխվի, հավատքի հիմքը հաստատուն հիմքի է, դա Աստծո խոսքն է։ Հաստատուն է, անփոփոխ է։ Ինչու՞ պիտի զգացումների վրա նայես ու ընկնես երկմտության մեջ։ Մեկ դեպք էլ պատմեմ, հանդիպել եմ մի մարդու գիներ, ասում էր՝ գիտեք ինչ, Ես երբ որ իմ այսպես կրտակավանդակիս կողմերում ցես միա տարինակ ապրում եմ ունեմ նեղ սրտվացություն, ճնշվածություն, հասկանում եմ՝ վատ բան է լինելու։ Դե դա ինչ հայտնություն է որ։ Տերը այդպեսի բան չի անում։ Եվ այս քինը միշտ օրը, ցես ասենք 2 ու 3 օրը մեկ, վատ նեղ սրտվացություն ու ճնշվածություն է զգում։ Ինքս դես է, դա խաբկանք է տաելի հավատք, բայց սուտ հավատք, դա աստու խոսք չի։ դա զգացում է։ եւ այդ խապկանքը ունենալով այդ սուտ հավատքը, չարը ворսած էլ եւ գուցե ինչ որ կերպերով էլ ազդի մարթու վրա, մարտը տրտմություն ապրի, տխրություն ապրի, հիասթափություն ապրի ու սпасի է սա մի բան է լինելու։ Դե ինչից ես հայտնված։ Հայտնիք ես, որ պիտի վածбан լինի։ Դա հայտությունն է, ինչը։ Դա աստծո խոսք է։ Ոչ։ Աստված եթե քույլ է տալու ինչ որ դժվարություն, նախ Մարտուն հայտնում է։ Այս মেঘ կունես, այս սխալուն ես, ապաշխարիր, որ փորձության մեջ չընկնես։ Այսա ծո մirthն ու խոսնեք, կամ խրատե տալիս կամ մարտիկ ասնել, այ դու այս խալն ունես։ Այս սխալը մի արա։ Կամ կամասենք ձրպարտություն եմ անում, նախանձում եմ, սուտ եմ խոսում։ Հանդիմանում են, ես շարունակում եմ։ Բնական է, սա այս հանդիմանությունը մերժողը վնաս կքաշի տիրոջից հանդիմանություն կնեղություն կքաշի, որը սթափվի ապաշխարի։ Բայց եթե նման բան չկա, բարձ, մի բան չի ծույց տրվում, զգացումների հիման վրա մարդ սпасի вадбаնի, դա սուտ հավատք է։ Այս սուր հավատքը որ մարտուն էր, որ սածվեց, տեղը սուր հավատք դրվեց։ Եվ ճար այդ սուր հավատքի հիմա վրա էլ գործում է։ Եվ ասում են մարտիկ, այ մարտ դուք ասում եք սուր է։ Բա ոնց եղավ։ Հավատացիր եղած։ Չի հավատալ ստուցանը, չարներ ոթիտեղ չեր ունենա։ Ընվելու անաժողություն փորձից են վելու, չեր բերի քեզ վրա։ Կան նաև դժբարություններ, մարտկանց որ հանդիպում են, նեղություններ, որ ֆիզիկական դժբարություններ են, նեղություններ են, ընտանեկան դժբարություններ են։ Ուն կարթամ, օրինակ, Պետրոսի հետ կապվածը եւ դրա հիմնվրայ դժբարությունները, որպես օրինակ բերեմ։ Տեսեք Պետրոսը եւ մյուս աշակերտները տեսնում են Հիսուս Քրիստոսին ջրի վրա քայլելով գալիս էրի հաշքը փոթորկած էր այդ ժամանակ իրենք փոթորկած այդ ալիքների մեջ չգիտեն ինչպես պահեն նավը վախեցած են որիսա նավակ իրենց կսուզվի եւ մի ուրիշ բան են տեսնում մի մարդ մոտենում է իրեն ջրի վրա քայլելով եւ շփոթվեցին վախեցան եւ 26-ից ասում եմ Ներوعություն կարդում եմ 26-ից մինչև 33 համարը։ Աշակերտները, երբ որ տեսան նրան ծովի վրա գնալիս, շփոթվեցան եւ ասեցին, թե աչքի երևույթ բան է եւ վախից աղաղակեցին։ Հիսուսն է շուտով խոսեց նրանց հետ, ասեց. «Քաջ եղեք, ես եմ՝ մի վախենակ»։ Պետրոսը պատասխան տվավ նրան եւ ասեց. «Տեր, եթե դու ես հրամայի ինձ ոչ ջերերի վրայով քեզ մոտ գամ»։ Նա ելасեց Եկ։ Պետրոսը նավից իջնելով ջրի վրայով գնաց որ գա Հիսուսի մոտ։ Եւ տեսնելով որ ոքամին սաստիկ է վախեցավ, եւ երբ որ սկսեց անկումվել, աղագեց եւ ասեց. Տեր, փրկիր ինձ։ եւ շուտով Հիսուսն իր ձեռքը մեկնեց նրան, բռնեց եւ ասեց նրան. Թերահավատ, ինչու երկ մտեցիր։ Երբ որ նավը մտավ, մտան ինչ երկուսով եկան նավը մտան, քամին դաթար հանդարտվեց, եւ նավի մեջ լինողները մոտ գալով նրան երկրպակեցին եւ ասեցին. Ճշմարիտ դու Աստծո որդին ես։ Սա նոման է այս ալիքներ, այն ուղեցունները մեր կյանքն էl կարծես փոթորկոտ ֆորդիցիներով, դժարություներով պակաս չեն այս մանավանդ այս օրերում։ Ասենք ինչ որ ի՞նչ դժվարություն է կարձես, փոտորկոտ, հանդիպել նեղությունը, հանդիպել ընտանեկան անախորժությունը, ֆինանսական դժվարությունը, սկսում ես աղոթել, վստ아ում ես Տիրոջը, որոշողություն տեսնում, մեկեր հանկարծ տեսում ես չի ալիքները, նեղությունը մեկ այլ կերպով ավելի մեծացավ, խորացավ։ Շատ հավատացյալներ պատահել է, որ երբ մտում են, սկսում են չվստահել իրենց հավատին, որ աստուհ հանդիպ ունեն հավատք։ Գիտեն Աստված ամենա \, կարող է, բայց իրենք ոնց որ իրենց աստուն վստահելու հարցում դժվարանան, թուլանան, վախենան, կորցնեն իրենց հավասարակշռությունը։ Ես ཐապում են, սկսում են հուսահատվել։ Գուցե Աստվաց <img> աղոթքը չի լսում։ Գուցե հիշում են ախկին ինչ-որ ողքեր, սկսում են մարտի ինք իրեն տանջվել, նույնիսկ հիշում են ողքեր, որոնք զգացած են, ներում են խնդրել։ Ո՞նց դա ճիշտ ձև չէ, ժողովուրդ ջան։ Մարտը, եթե մի番 զղճացել ես խոստովանել տիրոջը, աստված ներել է, թողություն է շնորել։ Եթե փորձություն հանդիպեց, որի պատճառով սկսեցիր քո անձը քննել ու նոր բան տեսար وړոջես զղճացել խոստովաներ տիրոջը։ Հավատարիմ ե եւ արثار, որ ներե քեզ եւ նաե սրփ այդ մեղքից, եթե անկեր խոստովանում ես։ Նման դեպքում չպետք է մարթը نگնի հուսահատության մեջ։ Հուսահատությունը մարթուն կկործանի։ Կործանում է մարթուն։ Մարթը ընկնում է հիասթափության մեջ, ցավរապրումների մեջ։ Նույնիսկ մարթի կան այդ հիասթափությունից, ասենց այնպես են հիասթափում, նույնիսկ ինքնասպանության մտքերը գալիս իրենց։ Աստված օգնական լինի։ Ինքնասպանությունը կամ մարթա սպանությունն է, նույն բանն է։ Ուրիշի սپانես կամ քեզ սپانես դատվելու ես։ Կորուստ ես գնալու։ Ինչ կարելի, դա մեղք է։ Բայց ինչու այդ քայլին դինես, դիմես այդ անմիտ քայլին, այլ չվստահես քո տիրոջը։ Ուշադրություն դարձրեք, երբ որ տեսնում է Պետրոս Ալիքները, մի բախ կորցրեց այն հավատը, որով սկսել էր քայլեր դժվարության վրայով, ալիքներ, որ իրենց նավակին խորտակում էին։ Քայլում էր այդ ալիքների վրայով։ Երբ որ սկսեց սուզվել, ուշադրություն դարձեք, ճիշտ քայլի դիմաց աղագեց ֆրկիր ինձ։ Սա հավատքի խոսք է։ Նա դիմեց տիրոջը։ Դիմեց տիրոջը, Տերքն էլ ձերքը մեկնեց, կողնեցրեց եւ ա, ավելի sense հավատքը չէ մղեց թերահավատ։ Ինչու երկ մտեցիր, այսինքն՝ մի երկ մտիր։ Քես վայել չէ ոչ մեկի տնվայել չէ որ ունեք խոսք տերը քեզ ինքնանի ձեզ հետ է վայել չէ երբ մտել դու տիրոջը վստահիր այնինչպես պետրոսը սոզվում էր ասես ֆրկիր ինձ տեր աղագես տիրոջ տերը ձերք մեկնեց տերը բոլորիս է ձերք մեկնում բոլորիս է օգնում մարդը չպետք է ընկնի հուսալը քվի հիաստապության մեջ հավատքը թողնի ընկնի հավատքից աստված ձեզ զորացնի օժնի Սակայն եթե մարդը ճիշտ է մտելուն հարցերին, Աստված ձերքի մեղն ու Տեր Հիսուսը կangkնեցնում, հավատքի մեջ կangkնեցնում, նույնիսկ նեղությունից հավատքով դուրս գալով, Տեր Հիսուսից զորություն օրհնություն ստանալով դուրս գալով, ավելի է մեծանում հավատքը Քրիստոսի հանդեպ։ Եթե տեսեք Պետրոսը араքյալը նամակ է գրում, առաջին նամակը Պետրոսին պետք է կարդամ առաջին գլխի 6 7 համարները։ Ուշադրություն դարձրեք։ Ա- 2-րդ համարից որ կարդում եմ վերևի տեքստը, որ ո՞վ է, չեմ կարդում։ Պետք է ասեմ, ո՞ր նրանով, այսինքն՝ Տեր Հիսուսով կուրախanak, նրա գալուստով կուրախanak, այս այսպես է միտքը, բաստողումը լրացնելու համար եմ այսպես կարդում։ Տեր Հիսուսով կուրախanak, թեև հիմա ինչպես որ հարկը պահանջում է Այսիկ քարիք գա կա, էլի հարկը պահանջում է մի մի քիչ ճրտմած է կերպ կեր փորձանկների -կեր մեջ որ ձեր հավատքի փորձառությունը ավելի պատվական գտնուի քան կորոստյան ոսկին որ կրակով է փորձվում գովutian պատվի եւ փարքի համար Հիսուս Քրիստոսի հայտնությունuma Ինչի ասում Փորձությունները որ մենք հանդիպում են դրանք էլ պատահական չեն միջև անգամ Կարինք է նկա այդ փորձությունների, որովհետև այդ փորձությունների մեջ դու սկսում ես հավատքդ գործադրել։ Գործի դնել հավատքդ։ Եթե փորձությունն դժվարություն չլինի, չհանդիպի, միապաղաղ կյանքով ապրես, ինչ որ դժվարություններ, փորձություններ հաղթահարելու հավատ ու չես գործադրի։ Ա, Սա եւ այն վստահություն, այն հզոր վստահությունը, հզոր հավատքը, որ Քրիստոսի անդեպ Աստված ուզում է դու ունենաս չես ունենա։ Այդ դա բորցարության մեջ է, որ մարտը հավatքը գործադրում է, հավatքով հաղթահարում բորցարությունը։ Հաղթահարում դժվարություններից դուրս է գալիս։ Ընտանիքի համար ողորմություն ստանում, ընտանիքի համար ապահխարություն պատասխան ստանում, ֆինանսական դժվարություններից դուրս է գալիս, կամ երստապությունից դուրս է գալիս, սուսահատությունից մարտը զորանում է, ծiroջ վստահելով, զորանում է, ապրում է ծiroջ խոսքով։ Դիցիկ ասում է, ձեր հավatքի փորձառությունը ավելի պատվական գտնվի քան կորոստյան ոսկին, որը կրակով է փորձվում։ Ոսկին մաքրելու համար կրակով են զտում, հալեցնում են։ Հալած ժամանակ երևում է, որը ոսկի չի, որը ոսկի է։ Մաքրում են, ավելի հեշտությամբ կարողանում են զտել եւ ընդտիր մաքուր ոսկի ստանալ։ Ահա դժվարության մեջ դու հավatքդ գործի դնելով, դժվարություներին հաղթելով դու քո աչքին գո տiroչ նկատմամբ ունեցած խոսքը որին հավատում ես ավելի պատվական է դառնում քո աչքին քան ոսկին շատ հարցեր դու ոսկով չես կարող լուծել փողով չես կարող հարցերի շատ հարցերի պատասխան ստանալ մանավանդ այսօրին հարցեր կան որ հնարավոր էլ չի կամ ասենք նույնիսկ Այնպեսի, օրինակ, մարտի այնպեսի դժվարություններ են հանդիպում, որ շատ-շատ մեծ ծախսեր էլ պետք որպեսզի կարողանան այդ աջակցության հասնել, աղօթք են արել, վստահել տիրոջը, աղօթք են արել մեծ օժնության արժանացել։ Եվ իրենք հասկացել են, որ ավելի մեծ է տիրոջը վստահել, ավելի գովության պատվի է արժանացել վստահությունը տիրոջ դիրոչ խոսքին կամ voskin, կամ ինչ որ մի ուրիշ հարց։ Դեր է ձեզ օժնի Սամարասես մե Նույն 87-րդ համարը կարդամ, որ ձեր հավatքի փորձառությունը ավելի պատվական գտնվի քան կորեստյան voskin որ կարակով է փորձվում, գովutian պատվի փարքի համար Հիսուս Քրիստոսի այտնությունումը։ Այս Քրիստոսի հանդեպ ունեցած այս հավatքի մեծությունը գովական պատվական է լինելու քո աչքի առաջին, այն որ դու ունես, քո աչքի առաջինն է արժեքավորվելու է, մեծանալու է։ Աստված ձեզ օրհնի։ Ուրեմն, Եստապության մեջ ընկնելու փոխարեն ጢրոջ խոսքին վստահիր ու աղոթք արա։ Դու ጢրոջ բաժին ես։ Հիսուս Քրիստոսին անկեղծ ընդունել է ጢրոջ բաժին ես։ Քո հարցերը հանձնի ጢրոջը։ Դու վստահի ጢրոջը, տերը քոնն է, դու ել ጢրոջն ես։ Աստված ձեզ բոլորիդ օժնի։ Այս հավատքով նորոգված եկեք, աղոթք անենք, մեր բոլոր հա, հոգսերը հանձնենք մեր ጢրոջը։ Խնդրենք Տերը մեզ օրհնի, ավելի խոս կբացվի մեզ, նրա խոստումները մեզ սրտում պահենք, երբոր կարդում ենք խոսքն Աստվածաշունչը։ Իմիջայլոց չկարդանք։ Պնտրենք Աստվածաշնչյան, ասո խոստումներ, որոնցով մենք պիտի ապրենք դիմակայեն գալիք դժբարություններին։ Տերը մեզ օրհնի, աղոթենք։